Պարոն Ցուցուլյան, կասեք վերջին տվյալներով ինչ նորություն ունեք փոքրիկի որոնողական աշխատանքների հետ կապված, քանի փրկարար է ներգրավված աշխատանքներին ու ընդհանրապես որևէ հետք գտնվել է, թե ոչ։ Այս պահի դրությամբ ընդգրկված է 209 փրկարարական ծառայող եւ 150 ոստիկանության ծառայող եւ ինչպես տեսնում եք համայնքի մոտ 400 բնակիչ։ Որոնողական աշխատանքները շարունակվում են, դեռևս արդյունքներ չկան։ Պարոն Ցուցուլյան, տարբեր այսպես վարկածներ են շրջանառվում։ Քիչ առաջ, օրինակ, տղայի ազգականներից մեկը, փոքրիկի ազգականներից մեկն ասաց, մտածում է կամ մոլորվել է, կամ գողացել են տղային։ Այդ գողանալու վարկածը դուք դիտարկում եք։ Ես չեմ կարող ասել հարազատը որտեղից է նման վարկած առաջ քաշել։ Մենք ամեն վարկած էլ ոստիկանությունը դիտարկում է։ Ոստիկանությունը դիտարկում է բոլոր վարկածները, փրկարար ծառայությունը ոստիկանության հետ համատեղ իրականացնում է որոնողական աշխատանք։ Ասում են տղային տեսել են իրեն կամրջի մոտ։ Այդ կամրջի մոտի որոնողական աշխատանքները ինչ են ցույց տվել։ Մինչ այս պահը որոնողական աշխատանքները եւ կամրջի մոտ եւ հատը, ինչպես տեսնում եք, ամբողջ համայնքով շարունակվում են եւ անտառամերձ տարածքներում, եւ համայնքի ներսում, եւ կամրջի մոտ, եւ լճի ափերին, եւ լճի վրա տեսել եք, նկատած կլինեք, ունենք մեկ մոտորնավակներով շրջագայություններ ենք իրականացնում։ Այս պահի դրությամբ որոնողական աշխատանքները շարունակվում են, չեն դադարեցվելու, աշխատանքները իրականացվել են։ Իհարկե աշխատանքն։ Եվ դրոններ էին բարձրացրել, օդ ուզում եմ հասկանալ, որ հատվածներն են արդեն հասցրել ստուգել։ Դրոնով հիմնական ամբողջ պարամետրով, ողջ պարամետրով ուսումնասիրություններ իրականացվել են։ Դեռևս արդյունք չկա, էլի ենք իրականացնելու, շարունակելու ենք, այսքան։ Պարոն Ցուցուլյան, մի հարց էլ էլի, այդ հագուստը, որ գտնվել էր, հա, այսօր, որ ասացին ավելի շատ աղջկա հագուստ էր, հիմա դուք գիտեք, թե տղայի հագին ինչ գույն է։ Այո, մենք գիտենք տղայի հագին ինչ հագուստ է, նույնականացրել ենք, չի համապատասխանում նշված հագուստը երեխայի հագի հագուստի հետ։ Ինչ հագուստ էր կրում տղան։ Մոխրագույն էր, չէ՞։ Բաց մոխրագույն, դա արդեն բան կան։